Աննաբրամյան մենք տեսանք, որ հայ-թուրքական հարաբերությունները շատ ակտիվորեն եւ միանգամից հաս կսեցին կարկավորվել ի՞նչ է կատարվում ի վերջո արդյոք Հայաստանը արդեն իսկ համաձայնել է հրաժարվել հայոց զսասպանության ճանաչումից եւ նաեւ ճանաչել Թուրքիա եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ինչը նախապայման էր, հա, հայ-թուրքական հարաբերությունների կարկավորման հեյականում մենք տեսնում ենք հետեւալը որ Թուրքիայի առաջացած տարբերակով ամբողջովին դրված է բոլոր այն նախապայմանները որոնք եղել են ժամանակին այսինքն դա հարաժարում հայաստան ճանաչման գործընթացից կարսի պայմանագրի ճանաչում եւ ինչպես նաեւ լեռնային Ղարաբաղի Արցախի որպես Ադրբեջանի մաս ճանաչում եւ այսօր Թուրքիայի արտգործնախարարի երեք տեղի ունեցած հայտարարությունը եւ միլիմեջլիսում տեղընտած բուռն արձագանքը վկայում մա է այն մասին, որ Թուրքիան ինչ որ, այսպես, եթե ճակիրտա որ ասենք, դրական ազդակներ է ստացել իր այն նախապայմաններին, որոնք միջ դրվել է։ Եվ իմ կարծիքով Թուրքիան քայլ առ քայլ փորձելու է գնալ այդ նախապայմանների իրականացմանը։ Իսկ ինչ որ մնում այն հայտարություններին, թե որևէ նախապայման չկա, ես կարող եմ որպես փորձագետ, որպես մասնագետ ասելու որ Թուրքիան միշտ դնելու է հետևալ նախապայմանները ու ես համոզված եմ, որ սեղանին դրված է այդ նախապայմանները։ Դե հետագայում դրանցից որը կիրագործվի, որը չիրագործվի, բայց մի բան ակնհայտ է, որ մի մի բան, մի նախապայման կամ երկու նախապայման իրագործվելու է փոշնյոնը իր online վերջին հասրացի ժամանակ ասում էր, որ պետք է ուղիղ հարցնել, հա, Թուրքիան եւ Ադրբեջանին մեծ ցեղասպանելու մտադրություն ունենք, թե ոչ։ Սա նշանակում է, որ նա ստացել է պատասխանը, որ այսպես արակ փորձում են կարգավորել հայտուկական հարաբերությունները։ Գիտեք, այդ հարցը, որ ռետորական հարցը, որ եննչեցվեց, mass media-ների մոտ, որոնք շատ լավ իրապետում են Թուրքիայի ծիծագը առաջացրեց, որը հետեւ Հարցdale պետությանը որոը բնաժնջել է քեզ եւ շարնակում է նույն ոճով թե արդյոք ուզում են մեզ բնաժնջել թե ոչ կարելի է այսպես մտցնել այն կոնտեքստի մեջ որ այսօր ասում են Ադրբեջանը եւ Թուրքիան վտանգավոր են Հայաստանի համար Ադրբեջանը եւ Թուրքիան միշտ եղել են վտանգավոր Հայաստանի համար եւ այս հարցի պատասխանը չգիտեմ նստացել է թե չի ստացել բայց ը պատմության ընթացքը եւ ընդհանրապես Թուրքիայի գործողությունը եւ քաղաքականությունը տարածա շրջանում եւ Օսմանյան կայսության նախկին տարածքում վկայում է այն մասին որ այո նա ուզում է բնաջնջել այն պետությունները որոնք խանգարում են իր ծրագրերի իրականացմանը Եսակ ճիրայջ լիպարիցյանը, ով ժամանակին սպառվել է, հա, Թուրքիայի հետ բանակցություններով նշում է, որ վերջին 30 տարին Թուրքիերը այսպես ասած չեն սpanել հայերը։ Արդյոք սա այդպես է եւ ինչ եղավ այն, որ 44 օրյա պատերազմին հստակ տեղեկություններ կային Թուրքիայի մասնակցության վերաբերյալ, արդյոք սա չեր նշանակում, որ Թուրքիան շարունակում է սpanել հայերի։ Եկեք փաստենք մի հանգամանք, եւ վերջին 30 տարի ի՞նչ են սpanել հայերը։ Եկեք հաստեն gain հանգամանքը դա թե այսօր Թուրքիայում քանի հայ կա ընդամենը 70000 80000 հայ որոնք, այսպես կարելի համարել, Թուրքիայի, Թուրքիան գնահատումը որպես մի պորտրետ, որ դրսե իր այսպես հյուրաստանեսենյակուն, որ ամեն անգամ ցույց է տալիս որպես լավագույն մի այսպես նկար կամ պորտրետ, հա, եւ նա իհարկե ծեր չէ այդ հայերին։ Իս երկրորդը, թե ինչ ասում է Ժիրալի Պալիցյանը, ապա մենք վերջը պատերազմում տեսանք այն հանգամանքը, որ Թուրքիան պատրաստ է բոլոր ունեցած իր միջոցներով ոչնչացնել հայ ազգագրականությունը։ Այսինքն նույն ադրբեջանի տրամադրված զենքը ես համոզված եմ, որ զենքի շատ տեսակներ նաև տրամադրվել է ոչ գումարի դիմաց, տրամադրված տերորիստները, որոնք ԱԲ κιչները, որոնք գտնվում էին բազում քանակի այնտեղ, ինչը նաև վկայում է նույն փաստը ողջ ցեղասմունցության տարիներին, եթե տեսնենք, նրանք էլ բանտերից ազատվել են նույն տերորիստներին, որոնք իրականացրեցին հայոց ցեղասմունցը, այս անգամ իեվս նույնը տեղի ունեցավ նաև Արցախյան վերջին պատերազմում։ Այսքան թուրքական ագրեսիվ քաղաքականությունը հայության նկատմամբ parb beraber այսպես զիջվող տեղը զիջում եմ 1-1 փափուկ ուժին եւ այնուհետեւ նորից հետ է գալի ուժը վկայում անմսի, սեպ, է այն մասին որ Թուրքիայի մտադրությունը Հայաստանին որպես SEP հերացնել ճանապարհից միշտ կա Ալի Պարիցյանը նաև երեք հանդիպում ունեցավ Իշխան խմբակցության հետ, հա, падգամավորների, սա մի մարդ է, ով ասում է, որ Ադրբեջանից եւ Թուրքիայից այլեւս վտանգ չկա։ Կարող ենք ասել, որ իշխանությունն էլ է այդ կարծիքին եւ այլեւս չի տեսնում վտանգոչ Ադրբեջանից ոչ Թուրքիայից։ Այն ռետորական հարցը, որ հնչել էր վարչապետի կողմից, Հայաստան Հարաբերությամբ վկայում է այն մասին, որ նրանք չեն տեսնում այսօր այդ վտանգը, կամ մի գուցե տեսնում են, փորձում են տեսնել ու չտալ որովհետև կարծում եմ նրանք ամենաշատ տեղեկացված են այսօր, թե ինչ մտադրություններ եւ պլաններ ունեն այս երկու թուրքական պետությունները Հայաստանի նկատմամբ։ Եվ կարծում եմ նրանք ելեն տեսնում, բայց փորձում են տեսնել ու չտալ ու փորձում են ինչ որ հարաբերություններ կազմել երկու ճշմամական պետությունների հետ, որոնց հետ դերևս լույսված են միջազգային հարաբերությունների եւ տարածքային խնդիրների հարցեր եւ բացի այդ Հայաստանի համար կարեւորագույն հայաստանացի ծանոթ դիտարկենք այլ տեսանկյունից ոչ թե որպես ողբերգություն Հայաստանաստան ճանաչման գործը դա դիվանագիտական մեծ աշխատանք էր որ Հայաստանը տանում էր կարծես թե հրաժարվում են նայվ այդ դիվանագիտական օրոմա աշխատանքից ինչը ցածել երկու ճանապար որ ամբողջ անունը դնում են այդ ճանապարհի քնտեսական եւ ոչ այլ ինչ։ Իրատեսական չէ կհամարում այդ ճանապարհները եւ արդյոք տնտեսական առումով ձեռնտու չէ սա Հայաստանի ինչը փորձում են անընդհատ, հա, շահագրգռել դրանով։ Բաց ճանապարհները բոլոր պետությունների ձեռնտու են։ Իսկ այդտեղ հարցը նրանում է, թե այդ բաց ճանապարհները ինչքանով են վտանգում Ա, այն անվտանգային համակարգը, որը ունի տվյալ պետությունը։ Իսկ այս մեր Պարագայում մենք ունենք անվտանգային համակարգ եւ բաց ճանապարհների Թուրքիայի հետ բաց ճանապարհները ես կարծում եմ նույնը վտանգելու է Հայաստանին։ Այո, քանի որ չկա կուր անվտանգային համակարգ այդ նաեւ տնտեսական առումով դիմագրավելու այն հզոր տնտեսական ներուժին, որ ունի Թուրքիան եւ Ադրբեջանը իհարկեն այս հերթը։ Այս Պարագայում տնտեսության ը մասին այսքա ինչ մենք դառնալու ենք турկական ապրանքներ գրող պետություն մենք մեր ունեցած նյուժով անգամ չենք կարող դիմակայել Թուրքիային ինչ ենք արտահանելու Թուրքիա մենք՝ի պատասխան այն ապրանքների, որոնք Թուրքիան ստացվում է որ նաև Ռուսաստանն է շահագրգիր, հա այդ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման եւ Թուրքիան Ռուսաստանի ծշնամուծ վերածում է դաշնակցիթը վաղ է դրա մասին խոսել ես կարծում եմ վաղ է խոսել ռուստուրկական հարաբերությունում դաշնակցային այսպես գործընթացների մասին որտեվ նորից ես կանդրադառնամ որպես պատմական պատմությունը տեսնում ենք որ նման մերձեցումներ բավականին շատ են եղել ռուստուրկական հարաբերություններում եւ այնուհետեւ վերածվել են տշտամական process-ի։ Իսկ Թուրքիան այս Ռուսաստանը շահագրգված է ինչով որ Ռուսաստանը շահագրգված է ունենալ հնարավորինս շատ ճանապարներ։ Մենք Ռուսաստանին միշտ դիտարկում ենք ու ասում ենք, նա մեր բարեկամն է, ինչու է նա Թուրքիայի հետ դիպլոմատիկությունանում Թուրքիա երբ բանական գործ ընդհաց է սում եւ այլն եւ այլ բայց մենք չենք հասկանում որ Ռուսաստանը առանձին պետություն է եւ ունի իր շահերը ինչպես բոլոր ցանկացած պետություններ եւ ուստի այստեղ ճանապարհների արկայությունը Ռուսաստանի համար իհարկե կարեւոր է եւ կարծում եմ որ Ռուսաստան ավելի անվտանգային հարցերը ավելի արագ կկարգավորի կապված թուրքական այսպիսի էքսպանսիայի հետ քան Հայաստանը եը երեք հայտին դարձավ որ եւ Հայաստանի ԱԳՆ-ն եւ Ադրբեջանի հաստատեցին հա որ լինելու է հատուկ ներկայացուցիչ Թուրքիայում եւ Հայաստանում ի՞նչ կասեք այս մասին եւ այս ներկայացուցիչը ի վերջո Հայաստանի շահերն է պաշտպանելու թե Թուրքիայի հա դեռ պետք է մենք իմանանք թե դա ի՞նչ ֆորմատով են հանդիպելու ովով լինելը այդքան էական չի։ Կարևորը ինչ ֆորմատով են հանդիպելու, ինչ են քննարկելու։ Այստեղ հարցը հայ... Հայաստանի ներկայացուցիչը ինչ նախապայմաններ է դնելու, հայ եկեք այսպես խոսենք, որովհետև հաստատ Թուրքիան նախապայմաններ դնելու է։ Այստեղ կարևորը այն մարդը, որով եթե մասնակցի այդ հանդիպումներին, ինչ նախապայման է դնելու, դնելու է արդյոք, թե չի դնելու, թե ասելու է՝ լավ, եկեք ամեն ինչ մոռանանք, անցնենք բաց այսպես սահմաններին եւ Հայաստանը վերածենք Баթումի։ Երեք + 2-ի ժավաչափի մասին ինչ կասեք։ Աստեղիք աստեյցի մենք այստեղ ունենք ընդամենը մեկ դաշնակից, երկուսը թշնամական պետություններ են, Իրանը ավելի լոյալ եւ Վրաստանը, որը հաստատ հրաժարվեց հա այս ֆորմատով մտնելու էր։ Ահա նախ հաշկանանք 3 + 3 ֆորմատը որտեղից որ է եկել։ Դա Թուրքական ծրագիր է, Թուրքական առաջնախաշած ծրագիր է, որը փորձում է տարածաշրջանում դա առաջերկել այն զրո խնդիր հարավաների հետ կոնցեպցիայի մեջ եւ նա խորցում էր այսպես տարածաշրջանում ստեղծել տնտեսական ուրեմն համագործակցության պլատֆորմի տակ մի իրավիճակ, որտեղ նա կունենար հեգեմոն դեր։ Իսկ եթե այսօր տեսնում ենք Ռուսաստանից հետո տնտեսական Արումով, Թուրքիան համայնային դեպքսային ժամանակ ավելի հզոր է։ Եվ այսօր այդ պլատֆորմը 3+2 կամ 3+3 եկավ հանգեսնելու, որ մ, տարածաշրջանում ստեղծվեց տնտեսական մի պլատֆորմ, որտեղ արդեն Ռուսաստանը շահագրգված այնն որ նա այստեղ նա ավելի մեծ դե ունենում։ Ա, Սակայն Ա, այս պարագայում արդեն ցածր չէ կա Վրաստանը, եւ Վրաստանը դուրս եկավ սրա մեջից, բացի և, դրանից տեսնում ենք, որ և, Վրաստանը պահանջում է որ այլ պետություններ ներառեն նաև այս պլատֆորմի մեջ, իդեմես Ամերիկայ կամ եվրոպական այլ պետությունների, որը տեղի չունենում եւ այսօր էլ տեսնում ենք նաեւ արևմուտք Թուրքիա հարաբերությունների սրում, որը Վրաստանին եւս դրդեց դուրս գալու այս պլատֆորմից։ Իսկ Հայաստանին ոչ միայն ոչինչ չի դրդում դուրս գալու այս պլատֆորմից, որովհետեւ տեսնում ենք Հայաստանի խանգարող հանգամանքներ ավելի շատ են քան վրաստանի հանգարու հանգամանքները եւ իհարկե հայաստանում մասնակցում այդ կենարկներին պետական չգիտեմ ինչ է լինելու այս պլատֆորմի հետ։ Իվերջո հայթուրքական հարաբերությունների այս գերակտիվ կարգավորման գործընթացը ըստ ես ինչով է ավարտվելու, հա, ոչ թե այնտեղ, երբ հայ հանրությունը հասկանա, որ հաջորդ քայլերնել այս ճեռնակաբերտը պարզապես կանդելը, թե տեղի ունենան աննիշոր սահմանային միջադեպեր, թե իվերջո գուցե նաև հերանակալ ունեն այն։ Եթե լավատեսական արմով դիտարկենք հարցին, ապա հույս ունեմ, որ Հայաստանը վերջապես կգտնի այն անվտանգային եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ ռազմական անվտանգային համակարգը, որը թույլ կտա Հայաստանին ունենալ բաց սահմաններ։ Բայց քանի դեռ Հայաստանը չունի անվտանգային համակարգ եւ չունի ազգային ծրագիր, ազգային ծրագիր որ ասում ես մարդկանց փոստի ծախս մատպարություն թե դու խոսում ես ինչ-որ հին բաներից չունի ազգային երազանք ապա այս բարագայում այս բոլոր պլատֆորմերը եւ այս բոլոր իրողությունները իշտերուն վտանգավոր են հայաստանի եւ հայ ժողովրդի համար հայացքի